hecho normal. Բայց այդ ավելի մակիաժ չէ կարելա։ Չէ, մակիաժ չէ, բայց հիվանդացել էի մազերը շատ է։ Հա։ Ես սպիտակներս եկել եմ։ Չէ, ուզենա այտենց։ Եթե ավելի շատ տեղն այ երևի ամհետաքրքիր է կարելա։ Հա, հետաքրքիր է, հետո ինքն իր համար եզրահանգումներ պիտի անի ամենայն համար։ Հա, ես ամեն ինչ զարմանալի այս համար, օրինակ այսօր մտել այս մտքի հանոթ, ու նկարում ամեն ինչ, ասում այս էլ նկարել, այս համար է պիտի How she fix your friend here? You can wait here, okay? How small will you know? You only talk to Kira, what's that? You try. Ամառվա շատ տեսակի սպորտային այդ բարակը շատ ասում ես ասել, բայց մտեք խանութ, մի քանի հոգ համար տակավ, գոնե չսառես։ Այդ այսօր մի քանի բան արել, որ գոնե Երևանում հագնի։ Բայց ասում ես, այստեղ հագնեմ, լավ, այնտեղ գնալեմ շոգա, այնտեղ կարիքը չունեմ, այստեղ ստակվաներ հագնելու։